ձեռքը քոնն ա։ Ծափերը, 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 պլյուսները։ Ծափերը։ Հա չգիտեմ ով ա երգում, բայց լավ ա երգում։ Պլյուսները, որ թուրքերը սատկեն։ Այդ պլյուսը խաչ ա, խաչ։ Ապրեք։ Դժվար պայքարում։ Մեծ չավուշի դու հետնորդն ես։ Այս երգը քեզ ա։ Ասոն ուզում էր մեզի կրեր։ Խելքի հաշեցեք։ Մամաներին ծծցնեմ, հատ-հատ կդրտեմ, արա, խի՞չ ես անում, արա։ Խիստ մարդ ա պետք է, դե ախպեր, որ ծառատուն կլնի, ծաղի կլնի, էդ մերը քունաս տեխնիկաներ կան, էդքան ավտոբուս բերիկ ջարդիկ, Բոգդան, Մոգդան, կլրիս գլուխ, երկու հատ տեխնիկա գցենք, էդ ավազը գոնե մաղի, արա, մաքրի էդ ափերը, էդ քարերից, էդ ռակալովկեքից, նեխած բաներից, արա, ու դու գիժ չես, արա, լավ, այ ագարկի բալա։ Կոմունիստների վաղ դաժե եղել ա Սևան պարկ, Սևան պարկ, ախպեր, պարկի տնօրեն ա եղել։ Սևանը համարվել ա որպես պարկ։ Սևան պարկի տնօրեն, արա, մի հատ, արա, նայ, էլի Նիկոլ էդ թղթաբանություն, արա։ Հիմա ճիշտ ժամանակն ա, որ վարչություն, Սևան վարչություն, իր ամբողջ ատրիբուտներով, կռուգավոյ լճի, չեք անում, արա, դրել ես քննչական վարչություն, դու կլիրես դնեմ քննչական վարչությունը ծծի, տարի ու մի ամիս է հեսա լռանում, 13 ամիս ավտովառող են գտնում, արա։ Ժաշտամ այդ վարչությունները, դրանք պետք են մեզի, արա։ Վայ, արա, էս ինչ բոզի տվություն, արա։ Ոնց կարելի ա վարչությունում կես միլիոն դոլար փող պահել, 5 տոննա նարկոտիկ պահել, արա, հատուկ տեղեր կան պահպանվող։ Այդ փողը ով էր խլելու իրանց ձեռից, տանեին ինկասացիայում հանձնեին, արա։ Էս կամ այդ փողը այդքան խեք մեռցնում քեշ փողը թե։ Դնեք գործի մեջ, հաշվի համարներով, կարագ բերեն Հայաստան, պեսոկ բերեն, 5 միլիոն դու դրել ես, կես միլիոնը թե փողը խես մեռցնում, արա։ Ամերիկայի պրեզիդենտը ծծցնի ձեզ, փողա տպե որ լցեք դոշակների տակ, արա, տանեք դնեք վարչություններում։ Դա պիտի աբառոտ լինի, արա, քեշ փողա։ Որ էս ինչ բարդակ բոզի տղա ես դու, արա։ Դետն է գնացել գինու փառատոն, չէ՞ մի մամայիդ պցի փառատոնը։ Հայաստանում գինի կա մի հատ էլ փառատոն։ 700 գրամանոց շիշը բոզի տղեն սասը նայում է, սասում դրած 35,000 դրամ, 158,000 դրամ, 700 գրամանոց շիշը։ Կլիրես մամայիդ պուցը, փառատոնը էն երկրում են անում, որտեղ գինին ունի իր ռասցենկա, 50 դրամից պատալոկ 80 դրամ։ Էն էլ լիտրը, հա, լիտրը։ 50 դրամից 80 դրամ լիտրը։ Ինչ կլրիս փառատոն, գինին ում կլիրնա մի հատ էլ 50 դրամից ավել լինի։ Օ, դու բոզի տղա եք, արա։ Մարդիկ գինին թեշտերով իրար են, արա, նվիրե։ Հարևանը գինի ա բանարե դրե ախպեր, հարևանին 200 լիտր նվեր ա տվել, արա, մարդկանց հյուրասիրել են։ Էդի արաղը չի, որ ասես, արաղա, փող վերցես։ Գինին դա հյուրասիրություն ա, գինին դա անվճար ա, 50 դրամ, 80 դրամ լիտրը, իտո բոզի տղություն ա, հələ դու մտի նախշունն իբյարի սարքե, շիշա ծախեմ, յարլիկների խփե վրեն, բաց ես խմես, ցռի կընկնես, լուծ ընկնես։ Դե չի կարելի, այ աղբեր ջան, արա։ Գինին ինչ կլիրը սաղր, 50 դրամ, գինի ով ա խմում, արա։ Մեր պապերն են խմել, բայց ոչ փարով, արա։ Փարա չին տվի, արա, ապրես, ապեր ջան։ Արդյոք դու ես։ Տեն մեզ եկա խոզի գոջի էս տարի համուն ասում ա, լորի ճկույտ էր բերել։ Բա։ Էն արջուկը։ Բռնի աղբեր, 8 կիլանուց հավ ա տարե։ 8 կիլանուց կարգին հնդու հավ։ Ասում ա, ապե, բացի տեսա, լորի ճկույտ ա։ Մարտի տղեն աղբեր, տվեք 20,000 բան առե, արաղ առեն, ամենալավ արաղը։ Հայաստանում էդի ամեն մարդ չէր կարա առնի այդ լավ արաղից։ Առը տարի ասում ա, աղբեր, 200 դրամանոց մառոզ էր, ես իմ ինչ էր։ Բանա, վա, ապե ջան, արա։ Ուզում ես ձեռիդ մեջ ձվաձեղ արա, արա, չեն գնահատում, արջուկ ջան։ Ուզում ես ձեռիդ մեջ սենց ձվաձեղ արա, աղբեր։ Չեն գնահատում, արքային ով ա գնահատում, արքային էլ չեն գնահատում։ Մենակ քո նման այտենց լավ աղբերները, արջուկն ա, ջոգել եմ բալի տարի։ Վայ, ժաշտամ ես էս դուխու վրեն, արա, իմ օդը փակվավ լրիվ, արա։ Բան ա, ասմատիկ եմ, ասմատիկ, արա, փագում ա շունչս։ Լրիվ ասմա է, արա, մոտս։ Լրիվ փագեց քունս տիրոջս մերը։ Կպնեմ մեկին ծծցնենք, հինգը վին ունեմ։ Հեսա կպնենք, արջուկ ջան, մի րոպե, աղբեր։ Մի ծախսվի, հեսա մեկին ծծցնենք։ Ժալը բա, արո, հաստավոր ասո, լարի։ Ասո արիլը։ Չի գալի աղբեր ասուն։ Խնդրեմ, այս մարդը քֆուրջի մարդ Եկավ արա ասոց։ Րոպե, բան ա եղել, բան ա եղել, քֆուրջի մարդ ա։ Իմ հետ նորմալ մարդ ա, ինձ հարգելով նորմալ խոսում ա։ Յո։ Է, պալատին ա, ինչ ա, այն մի հատ կա երևույթ Ամերիկայից, այն որ Վալոդի վրա կայֆավատ ա ալնում։ Ասում եմ, նորմալ մարդը Վալոդի վրա կայֆավատ ալնելով խաղում ա, ձեն չենք հանում։ Եկել ինձ ա կպել, ինձ ասում ա քաց։ Ասի, ով որ կասի ինձ քաց, ինքը բոզի տղա ա։ Իմ քածությունը որտե՞ղ ա տեսել։ Ես իրա մամային քուն եմ, ով որ կասի քեզի քաց։ Ահա, կերար պալատին։ Տեսար։ Էս Այ է։ արի ծծի գնա արա մամայի։ Всё, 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 всё։ Մեռնեմ ջան։ Իրեկի։ Ահա, էս էիր ուզում պալատին։ Կերար։ Դե կեր։ Պալատինը մամա, պալատինը պապա։ Դու տեսա, հա, ինձ տեսել ես դու Լևոն արքա, որ ինձ բանը երեկվանից մահացրել են այս պուտանկեկը։ Սա համացանցը է դա։ Հեռուտ կերիկ է։ Ով որ Հասոյի հետ հարց ունենա, իմ հետ հարց ունի։ Լրբի ծնունդներ, զզվեցրիք, թողեք արդեն, մի հատ ավելորդ բան տեսել եք, չգամ ոտից ծերին չկանգնեն, մի բան չեմ ասի։ Եկել ա սենց անում, քֆուր մի տուր։ Ասում եմ, Անդոյին ասում եմ, դու պուտանկայա պաշտ ես, ինձ ասում է քֆուր մի տուր։ Խի, ձեր տունը դուքով եք խոսացել, պուտանկեն քֆուր է, տավարից է։ Սա որ պուտանկեքին ինչ ասես, ձեր մոտ ինչ ասես, ասում ենք։ Արա, Ես էլ ասեցի, ես էլ ասեցի, քաձը մամատու քուրդ է։ Հասոն աղջիկս, Քաձ ասի, արա։ բոզի տղա է։ Всё։ Արա, Հասոն աղջիկս, արա, Հասոյի հետ հարց ունենաք, ձեզի սաղիդ կծծցնեմ իրար վրա։ Всё, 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 մեռնեմ ջանից, всё։ Ահա, всё, դեռ ռադ եղեք, եսի կպատիտմամբ պալատին, որ դու իմանաս, որը որից հետո է։ Հասկացա՞ր։ Այո, Ֆրանսիա է։ Ես էլ այդ քֆուրները չտամ, Լևոն արքաս կտա։ Դե գնա մեռի։ Հələ լսի, Ֆրանսիա է էդի։ Չէ, Ամերիկայա, բա Մեքսիկայով Ավելի վատ, ավելի վատ։ Իրանց դրել է, իրան դրել է լավ տղու տեղ։ Ֆրանսիա թե ծծում են, Ամերիկա քունվում են։ Դե ինչ ուզում են քո անեն, են լրբի ծնունդները։ Ինձ ես քեզ կպել եմ, այ տղա, ես ինձ կպնում։ Ապրեք սիրուններս, լայքում ենք։ Դրա համար եմ ասում, երդվում եմ, մինչև ոտից չկանգնեն, բան չեմ ասում։ Տենց է, ձևն է տենց։ Քֆուր չենք տալի, всё, մեր մոտ քֆուր չկա, всё։ Ասեցինք, ամբարոյի տղա է, ով որ ինձ կասի քաց։ Եթե չկարանա, մի բան գոնե աբասնավատը, մի հատ, ասի սրա համար։ Հասկացա՞ք։ Բացի շռի ձեր բերնին։ Всё։ Լկտի։ Հələ վերևը աչուկ նայ, ազիզ։ Հա։ Հələ վերևը աչուկ նայի։ Բա։ Հզոր է արքան, հզոր։ Վերջացավ։ Մեկը աղջկաս բան եք ասի ճղեմ ձեզ յանա։ Մերսի։ Բա անասունի ծնունդները գրում են այս վիդեոների համար, երեք բան են գցել լրբի ծնունդները։ Մտնում եմ, որ երեխեքին ասեմ հանգստացեք, չեմ կարող ամեն մեկիդ գրեմ, գալի ջեբ են ելնում խնդիները։ Ջան արա մեռնեմ ջանից։ Արքան հզորի։ Միան Անժելիկա ջան, ես ինձ լիքը հարգում եմ ու հանկարծ չփորձեմ։ Հզորա ձեզանով, ձեզանով։ Արքան գիտի ում հետ ոնց է խոսում։ Շատ, եթե ես բան չասեմ, ինքը էլի հայ է։ Գիտի ոնց։ Լավերով։ Այ ասոյի նման, այսինքն հզորներով։ Արքան հզորա ձեզանով ձեր ցավը տանի արքան։ Պտի դուք բռունցք կլնեք, որ են գյոթ ու բոզերը չերևան։ Չերևան դրանք, ռետքի լինեն, ռետքի տարրական։ Ու տերորենք անցնենք։ Իմ հետ նույն մարդը չի։ Իմ հետ նույն մարդը չի, կարաս նստես նայես։ Հազարից մեկ եմ ես մտնում իր հետ կպնում, բայց ինքը իմ հետ շատ հարգանքով է ու իմ հետևորդների հետ էլ ինքը չի հայհոյում։ Ասո, Հա։ Դու գիլաս ունես։ Հա։ Ուր արը դե ցույց տու։ Չունես։ Ունեմ, մոտս չի։ Խաբեցիր։ Դու հավատում ես, որ ես խաբեմ։ Դե ցույց տու գիլաս, գնա բե։ Երեխուն ասա թող բերի։ Երեխեն տուն է։ Ազիզ խաբում է, չէ, գիլաս չունեք, չի առը գիլաս։ Այն որ երեխեն տունը լներ կասեր արքա, ամեն ինչ կարա առնի, բացի ամեն ինչ կարա չառնի, բացի գիլասից։ Որտեւ չէ, ծիրանը հիմա համով չի։ Հեսա մեր դաչայինը հասնում է, բանը, երբ մի 10 օրի 15 օրից մեր դաչայի ծիրանը հասնում է, այ էտա քաղցր ծիրան։ Կարող անձ մի կիլո։ Մի կիլո չէ, մի կիլո չէ, ես քեզ կուղարկեմ։ Գրև չէ, կուղարկեմ ես քեզ։ Այդ վաղ կտնես քաղցր ծիրանը ով ամ։